Ազատություն ռադիոկան, խնդրեմ։ Մի ուրիշ հարց, թեմայից երեք վարչապետը տեղեկացրեց, որ կարգադրել է պաշտպանության նախարարին օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գալ, որպեսի բանակում բուկմեկերական այդ խաղադրույքները արգելվեն։ Արդյոք իշխող մեծամասնությունը խորհրդարանի ինքը չի պատրաստվում այսպիսի մի օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գալ, հաշվառնելով այն իրավիճակը, որ այսօր ունենք զինված ուժերում, և դուք այդ արգելումը ինչպես եք պատկերացնում, ինչպես պետք է արգելվի, եթե նրանց մոտ կան այդ հեռախոսները, պետք է պատիժ սահմանվի օրենքով, ինչպես պետք է այս հարցը լուծվի։ Իրականում, եթե մենք ունենայինք արդեն կոնկրետ պատկերացումներ, կոնկրետ լուծումներ այդ խնդրի համար, պարզ է, որ արդեն իսկ հանդես եկած կլինեինք համապատասխան օրենսդրական նախաձեռնություններով, բայց համենայն դեպս այս փուլում խնդիրը արձանագրված է, որ դա լուրջ խնդիր է նախ ամբողջ հանրության շրջանում, բայց եւ նաեւ զինված ուժերում է դա լուրջ խնդիր եւ բերում է հետևանքների, երբեմն ցավոք սրտի ողբերգական հետևանքների, եւ այդ հարցին պետք է տրվի լուծում։ Պատասխանատվության մեխանիզմների մասով չեմ կարողացել արդյոք դրա ճիշտ լուծումը կլինի պատասխանատվության կոնկրետ մեխանիզմների ներդրումը, թե ճիշտ լուծումը կլինի, քանի որ եթե հաշվի առնենք, որ այս պայն խաղադրույքները անել հնարավոր է միայն բանկային քարտով, թե գուցե զինծառայողների բանկային քարտերի որոշակի լիմիտավորումը, չեմ կարող ասել, և դա է նաև պատճառը, որ միայն պատգամավորները չեն կարող հանդես գալ այս պայնի ու կարծիքով համապատասխան լուծումներով, և գերատեսչություններ պետք է աշխատեն կոնկրետ այս խնդրին լուծում տալու ուղղությամբ, նախ բալանսավորված լուծում գտնելու համար, երկրորդ այնպիսի լուծում գտնելու համար, որը օրինակ աչքը ունքը հանելու փոխարեն նաև աչքը չի հանի, այլ նաև հասկանալու բանկային գաղտնիքի հետ օրինակ խնդիր կարող ենք ունենալ, և այլն, այսինքն պետք է այս խնդիրը համակողմանի ուսումնասիրել և տարբեր գերատեսչությունների տեսանկյունից նայել այս խնդրին, հասկանալու համար, թե ինչ օպտիմալ լուծում մենք կարող ենք սրա համար գտնել։ Քննարկումներ, այո, սկսվել են այդ ուղղությամբ քննարկումները, և հենց մենք ունենանք այն բալանսավորված և առնվազն այդ պահի դրությամբ մեզ ճիշտ թվացող լուծումը, բնականաբար այդ ուղղությամբ նաև կոնկրետ քայլեր կանենք։ Ես շատ կարճ նաև արձագանքեմ, կարևոր հարց եք տալիս ոչ միայն զինված ուժերի առումով, այլ խաղամոլությունը առհասարակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար դարձել է չարիք, և շատ-շատերը իրենց ընտանեկան երջանկությունը, անձնական երջանկությունը, աշխատանքային երջանկությունը կորցնում են ընկնելով այս խաղամոլության ճիրանները, և Հայաստանի Հանրապետության տնտեսության մեջ էլ բուկմեկերական կազմակերպությունների չափաբաժին եթե նայենք, կհասկանանք, թե ինչ խնդրի հետ գործ ունենք, բայց նաև դուք էլ եք նկատում, որ մեր քաղաքական թիմի համար խաղամոլության դեմ պայքարը առաջնահերթություն է, այս մասով մենք բազմաթիվ արդեն օրենսդրական նախաձեռնություններ ենք հեղինակել, ես գիտեմ, որ այս նախաձեռնությունների քննարկման ժամանակ առանձնահատուկ քննարկում է տեղի ունեցել ոչ միայն բանակի, այլ բոլոր ուժային կառույցներում, ուրեմն խաղաղամոլության դեմ պայքարի որոշակի մեխանիզմներ մշակելու համար, և գործընկերս որոշ մեխանիզմների մասին խոսեց, դա քարտային որոշակի միգուցե լիմիտավորումը լինի, ընդհուպ միգուցե որոշակի խլացուցիչների տեղակայում լինի տարբեր, օրինակ ռազմական նշանակության օբյեկտների մոտ, որտեղ հնարավոր չլինի ուղղակի հասանելիություն ունենալ նման կայքերին, այսինքն տեխնիկական լուծումներ կան, գոյություն ունեն, պետք է մենք գտնենք դրանցից արդյունավետը, և քննարկենք նաև պաշտպանական գերատեսչության հետ, որտեղ իրենք ավելի լավ գիտեն այդ խնդիրները և մանրուքները, որոնք գոյություն ունեն բանակում, բայց ևս մեկ անգամ պետք է շեշտենք, որ մենք բոլորս միասին մեր խոսույթով, մեր պահվածքով, մեր ուրեմն օրենսդրական փոփոխություններով պետք է պայքարենք խաղամոլության դեմ, որովհետև խաղամոլությունը չարիք է, այսպես ասած մարդիկ փորձում են հեշտ ճանապարով գումար վաստակել, բայց հեշտ ճանապարով կորցնում են ամեն ինչ։ Եվ կորտանում են հեշտ ճանապարով իրենց և շրջապատի կյանք։ Այլ հարցեր չկա, կարող եք տալ։ Շնորհակալություն, մեկ հարցի ևս, ենթադրում եմ, որ երեք երբ
Նիկոլ Փաշինյանը հայտարարեց արցախցիներին բնակարանով ապահովելու ծրագրի մասին, այդ հարցը նախապես քննարկվել է խմբակցության ներսում, ես կուզեի որոշ մանրամասներ հայտնել։ Մոտավորապես ինչ ծրագրի մասն է խոսքը, արդյոք խոսքը սահմանամերձ բնակավայրերում գյուղեր կամ ինչ-որ բնակավայրեր կառուցելու մասին է, ինչ մանրամասներ առհասարակ կհաղորդեք։ Ես ինքս անձամբ մանրամասներ չգիտեմ, այդ հարցը իհարկե կառավարության ուշադրության կենտրոնում է գտնվում եւ նաեւ մեր աշխատանքի սոցիալական հարցերի հանձնաժողովից, եթե չեմ սխալվում, այդ քննարկումներին պատգամավորներ են մասնակցում եւ իրենք են տեղյակ, թե ինչ հնարավոր լուծումներ են այդ առումով քննարկվում կառավարությունում, եւ կխնդրեմ իրենց ուղղել այդ հարցը, ես չեմ տիրապետում մանրամասներին։ Բայց մի հավելում, 3 վարչապետը նշեց, որ ուրեմն փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը մի քանի օր առաջ է ուղարկել արդեն վերջնական, ոչ թե վերջնական, այլ առաջնային, հա, փաթեթը բնակարանային ապահովման կամ երկարաժամկետ ծրագիր, եկեք կոչենք սա երկարաժամկետ ծրագիր, որտեղ ես չեմ կարծում, որ միայն բնակարանի ապահովման մասին է խոսքը գնում, որովհետև մենք անցել ենք կարճաժամկետ ծրագրերի փուլ, հիմա պետք է որոշակի երկարաժամկետ ծրագրեր իրականացնենք մեր արցախցի հայրենակիցների համար։ Այս իմաստով վարչապետը նշեց, որ կլինի խորհրդակցություն, ես վստահ եմ, որ այդ խորհրդակցությունից հետո կլինի նաև հայտարարություն, այդ ծրագիրը հասանելի կլինի, ինչպես բոլոր մեր ծրագրերը, մենք էլ միասին, դուք էլ մեր հետ պետքա հնարավորինս հանրայնացնենք եւ մեր արցախցի քույրերին եւ եղբայրներին տեղեկացնենք այս ծրագրի մասին, աջակցենք նրանց, որպեսզի կարողանան մշտական բնակություն հաստատել Հայաստանի Հանրապետությունում, զարգացնեն, ծաղկացնեն Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ։ Բայց ես կցանկանամ օգտվել առիթից եւ հիմնվել նրա վրա, որ դուք ձեր հարցում խոսեցիք նաեւ սահմանավերձ բնակավայրերում բնակարանաշինության մասին, տների շինարարության մասին, եւ կուզեմ եւս մեկ անգամ մեր հանրությանը հիշեցնել կառավարության այս պահին աշխատող պիլոտային ծրագրի մասին, որը հենց սահմանամերձ բնակավայրերին է վերաբերում, եւ այդ ըստ այդ ծրագրի սահմանամերձ բնակավայրում հող ունենալու դեպքում կամ հող ձեռք բերելու դեպքում մեր քաղաքացիները հնարավորություն են ունենում դիմել բանկեր, ստանալ վարկ եւ 16 միլիոն դրամի չափով պետությունը այդ վարկի փակման ողջ գործընթացը վերցնում է իր վրա։ Ես սա համարում եմ շատ կարեւոր ծրագիր, մարդկանց սահմանամերձ բնակավայրերում բնակվելու կամ առնվազն այնտեղ գույք ձեռք բերելու առումով շահագրգռելու տեսանկյունից, եւ սահմանամերձ բնակավայրերը ըստ այդմ ուժեղացնելու, բնակեցնելու մեր տեսլականի տեսանկյունից շատ կարեւոր ծրագիր եմ ես սա համարում, եւ ուզում եմ նաեւ ասել, որ այս պայծառությամբ, եթե չեմ սխալվում, վարչապետը նաեւ հրապարակեց կոնկրետիվ մոտ 140 արդեն նման գործընթաց մենք ունենք, այսինքն արդեն 40 շինարարության ուղղությամբ գործընթացներ են սկսվել, որը նախկին տարիներին մենք չենք ունեցել, եւ տեսնում ենք փաստորեն, որ խթանման այս ծրագիրը աշխատում է, եւ մեր քաղաքացիները իրապես շահագրգռվում են սահմանամերձ բնակավայրերում սեփականություն, հող եւ բնակության վայր, տուն ունենալու տեսանկյունից, եւ նաեւ հորդորում են մեր մյուս քաղաքացիներին նույնպես այդ ուղղությամբ մտածել։